Անե։ Բարդես։ Կարեք ինձ օգնեք։ Կինս հյուրանոցից դուրս եկել է թե չէ։ Հա, ես ձեզ ճանաչում եմ, դուք նորապսակների համարում եք գրանցված։ Հա, դե կասեք դուրս եկել է թե չէ։ Հիմա բայց երբ։ Մոտակա 15-20 րոպեների ընթացքում։ Ու ես անձամբ չեմ տեսել։ Հանգստացի չես մեռնի, Արիստո։ Նստիկ շի գնում ենք Երևան։ Երևան։ Հա, ոնց եկել ենք տենց եկեթանք։ Ես հետևը կպահկում եմ, որ կամերաները տակ չերևան։ Չեմ ջոգում ինչ ես ասում, բեկ ջան։ Չես ջոգում, բացատրում եմ լսի։ Հեսա որ սակոն ջոգես նանեն չկա, թափով զանգելու եմ էնտերին։ Ու առաջինը իմ անունն է տալու։ Դրանք էլ իրանց հերթին կամերաներով նայելու են ու տենան, որ ավտոն եղել է Ծաղկաձորում։ Բայց կարևորը ես ավտոյի մեջ չեմ երևացել, դու ես քշել։ Էդ էլ իր հերթին նշանակում է, որ ես Ծաղկաձորում չեմ եղել։ Հիմա այդ նույն պրինցիպով պետք է հետեթանք։ Ու էլի ես կամերաների մեջ չեմ երևա։ Բա ես։ Դե քո պահով կասեմ, որ ուղարկել եմ դաճի ջեռուցումը ստուգես կակրած մի քանի օր առաջ տրակել էր։ Կասեմ ես էի ուղարկել։ Հայելի հարց չկա, բեկ ջան, բայց ես լրիվ ուրիշ թեմա կարա դառնա ու լրիվ ինվզով մնա։ Ոչ մի թեմա էլ չի կարա դառնա մրդո։ Եթե սաղին ասեցնես ոնց որ նոր բացատրեցի։ Լրությանը համարել $20,000 փող կտան, որ տանես են կրված այդ գումարը փագես։ Հա, դրանից էլ եմ կուրսի։ Կարծեմ հերես քեզ արկելել էր, չէ՞ գումար խաղալ։ Հիմա ջոգում ես հետը տիշկանի։ Ոբշեմ դու որոշի։ Նստիկ շի մնացածը ճամփին կբացատրեմ։ Լավ գոս գնացած ինձ։ Ջան, բարև, ոնց ես։ Հա, նորմալ է անցնում։ Չէ, ապե նորմալ չի։ Դանեն կորել է։ Ոնց թե կորել է։ Այսինքն Այսինքն լավ չէր զգում, խնդրեց գնամ դեղատնից դեղ բերեմ, մինչև գնացի եկա, էլ սենյակում չապա, երախս գետն ընկած, սաղ հյուրանոցով ոտատակ եմ տվել, չկա։ Վատն է, որ սիրտս հեչ լավ բան չի գուշակում, գոր։ Տես բաներ մի մտածի, մնա սենյակում մի ժամից տեղ ենք։ Լավ։ Ur corazón es sangre llena. Նորություն կա։ Չէ։ Մի մտածի կգտնենք նանը, Սակ։ Սակ վարուժը առողջորս տղեն է, քրեական ոստիկանությունում աշխատում։ Խնդրեցի գա, որ ավելի կոնկրետ իմանանք ինչ պետք է անենք։ Շնորհակալ եմ։ Կարիք չկա։ Կարանք առանձին խոսենք։ Նա խոսանք, բայց թող գորն լինի։ Ինքն էլ ամեն ինչից տեղյակ է։ Լավ։
Ինչքան հիշում եմ բարեկամը Ծաղկաձոր հյուրանոցում էր, չէ՞։ Յուրատուն։ Քաղաքում շատ հարգված մարդ է, ինչով պետք է հաստատ կօգնի։ Համ քեզանից չէր, ոչ մի բան չխոսացիր ճանապարհին։ Ապեր դեստեղ մի բան են չի։ Նանեն հենց այնց չէր կարա կորեր։ Ինչ ես ուզում դրանով ասես, հա։ Չեմ ուզում ժամանակից առաջ ընկնենք, թող մետ Վարուժը խոսակը հասկանենք։ Որ ներսում տա հեռախոսի գետնին ընկած էր։ Կնոջդ վերջին անգամ երբ ես տեսել։ Հյուրանոցի ռեստորանում։ Իրականում ես ճուզեցի ընկերներիդ մոտ խոսենք, որովհետև ես պիտի ճիշտը իմանամ։ Կոնկրետ ինչ է։ Կարող է Նանայի հետ վիճել եք ինքն էլ նեղացել գնացել է։ Որոշ 24 ժամ էլ չի լրացել մեր ամուսնությունից։ Ինչի շուրջ պիտի վիճեինք։ Ես քրեական գործ եմ վարել, որի ժամանակ հարսնացուն առաջին ամուսնական գիշերը դանակով խփել էր փեսացուին, այնպես որ ամեն ինչ հնարավոր է։ Ես ու Նանեն ընկերություն անելու ժամանակ էլ լուրջ վիճաբանություն չենք ունեցել։ Չէ, նանոյս չի։ Եթե նույնիսկ իրանք վիճեին, նանեն շատ կարող է գոռար։ Ինքը տեսակը չի, նանեն պայքարող տեսակը։ Չեր փախնի հաստատ։ Նետ հաստատ։ Իսկ Նանեն այստեղ ինչ որ ընկերուհիներ ծանոթներ ունի։ Չէ, չունի։ Ու դու շատ սխալ ուղղությամբ եք գնում։ Ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որ Նանեին գողացել են։ Ու այդ այլաբեկը Ջանոյի տղեն։ Սակ բայց դու հիմքեր ունես, թե ուղակի քո ենթադրություններն է։ Գորը տաննասունը Նանեին ասել է կամ Իրանն է լինելու, կամ ոչ մեկինը։ Դրանից ավել հիմք ինչ ես ուզում էլ։ Հա, բայց մենք խոսացել ենք, ու այդ թեման փակ է։ Բայց ոչ իր համար, Գոր։ Տղեկ մի րոպե ստոպ։ Եթե ուզում եք ես ձեզ օգնեմ, ես պիտի ճիշտը իմանամ, ասեք ոնց կա։ Վստահ ես, որ ստե ուրիշ մարդ չի գալի։ Հա ցավը տանեմ, պապուս դա չի նա եղե։ Իրա մայից հետո ես եմ մեկ աղջիկ բերել այստեղ։ Այդ լավ է։ Արի օգնի չասնեք։ Հələ մի րոպե։ Հերս ածեն չանես։ Ասա պապ։ Ուր ես բեկ, Քաղաք գործերով։ օֆիսարի, խոսալու կա։ Լավ կեր ժամից կոմոտ եմ։ Չէ, այդ իհարկե հետաքրքիր վարկածա։ Բեկը տականք է, բայց նրա ասածների մեջ հանցակազմ չկա։ Այսինքն բառացի սպառնալիքը հանցակազմ չի։ Չէ։ Ընդամենը բառեր են։ Դե կարա ասի, ես չեմ հիշում, որ այդպիսի բան եմ ասել, կամ ինձ ճիշտ չեք հասկացել։ Լավ է, ես էլ իմ կանալներով կճշտեմ։ Միշտ ապի գոր։ Նախ բոլոր հնարավոր տարբերակները հերքենք, հետո կանցնենք վարկածներին։ Իսկ այդ ինչ է նշանակում։ Երբ մտնում էինք հյուրանոց, ես տեսա, որ դռների վրա տեսախցիկներ է դրած։ Ու եթե Նանեն իսկապես դուրս է եկել հյուրանոցից, ուրեմն տեսախցիկները պիտի որ ֆիքսած լինեն։ Բացի այդ էլ այստեղի քրեականի պետ իմ մտերիմն է, ես խնդրեմ իր տղաներին ոտքի հանի ու համատեղ ուժերով փորձեն գտնենք Նանեին։ Այդ լավ գաղափար է։ Դու էլ տղերքին ասա, թող քաղաքի բոլոր սրճարանները, ռեստորանները մտնեն, Նանեի նկարը ցույց տան։ Գուցե ինչ որ մեկը ինչ որ բան գիտի կամ տեսել է, չգիտեմ։ Դու ավելի լավ ամենաս համարում։ Դե, մենք էլ տեսար Նանեն վերադարձավ։ Ես դեր հետ կիչնեմ, բայց հյուրանոցից դուրս չեմ գա։ Լավ։ Սակ ես մտարել կիմ բան ասեմ գամ։
Տղերք ստե ինչքան ռեստորան, կաֆե, կլուբ կա, մտնում եք Նանայի նկարը ցույց եք տալի։ Նանայի նկարը ունեք, չէ։ Հա, Արսենիկի օրը նկարել եմ։ Դե վերջ, ուրեմն գնացեք այդ գործով զբաղվեք, նորություն լինի կզանգեք ինձ։ Հա, Գործ ես մտածում, որ Նանային այդ բեկնա փախցրել։ Արա դե հիմա էլ դու բեկի թեման փակ է, ինքը չէր կարա տենց ռիսկի գնար։ Ախպեր քաղաքում դրա մասին ինչ ասես խոսում են։ Եթե դաժե դրա կեսը ճիշտ է, պետք չէ տարբերակը բացառել։ Պետք է անասունի մեկն է։ Ու ամեն ինչի ընդունակ է, ես չեմ ասում հաստատ ինքն է, բայց կողնը պետք է ստուգել։ Լավ, ես այդ հարցով կզբաղվեմ, կխոսամ թարգումի հետ։ Արդեն վարյորդ անգամ Նանայի մաման է զանգում։ Պատասխանի, Պատասխանեմ ինչ ասեմ։ ասել պետք չի։ Նանայի ամից նամակ գրի։ Ասած զբաղված եմ, հետո կզանգեմ։ Սակես։ Մի բան գտակ։ Տեսախցիկները ֆիքսել են, երբ դուք եւ ձեր կինը ներս եք մտել հյուրանոց, բայց նրա դուրս գալու պահը չկա։ Ինչ է նշանակում չկա։ Դա նշանակում է, որ նա հյուրանոցից դուրս չի եկել։ Մերկն, այսինքն Նանան հյուրանոցում է։ Այո, եթե միայն ծառայողական մուտքով դուրս չի եկել։ Իսկ ծառայական մուտքերի մոտ տեսախցիկներ չկան։ Ոչ, չունենք, ոչ էլ հարկերի միջանցքներում։ Դե հասկանում եք, մեզ մոտ միշտ չէ, որ մարդիկ իրենց ընտանիքներով հանգստանում են եւ ցանկանում են նկարվել։ Դա պետք է նորից ստուգել ամբողջ հյուրանոցը։ Օժանդակ սենյակները, նկուղը, խոհանոցը, նույնիսկ փակ համարները։ Պիտի վստահ լինենք, որ Նանան հյուրանոցում չի։ Անպայման հենց հիմա կկազմակերպեմ ոչ մի խնդիր։ Տղաները ձեզ կօգնեն։ Շատ լավ։ Ես էլ գնամ ոստիկանություն հասկանամ ինչ է կարելի անել։ Եկեք ինձ հետ գնանք բոլոր սեկտորներով ստուգենք։ Դու գնայես մեր ծխանգան։ Չի իջնում ճնշումդ, պետք է շտապօգնություն զանգել։ Պետք չի, չեմ ուզում, դրանք որեկան ինձ հիվանդանոց կտանեն։ Սրտի հետ կատակ չեն անում Աշխեն։ Մի հատ ընդեղից տուր խմում։ Ախր չի կարելի այդքան։ Արմինե տուր, հա։ Դու գորին ողջ առողջ ես պետք։ Ես դիր տեղը։ Ով։ Հերս նոր ա եկել։ Հիմա ես վերցնեմ տանեմ հիվանդանոցի պատերի տակ, գցեմ այդ երեխուն, հա։ Ավելի լավ է հիմա, երբ դեռ հնարավոր է։ Քան հետո։ Դու վախենում ես։ Հա վախենում եմ, էլ ոնց եմ վախենում։ Նենց եմ վախենում։ Մնամ վիրահատական սեղանին ու էլ երեխուս չտեսնեմ։ Աշխեն ջան, ախր Ասել եմ ես բժշկի հետ։ Ասել եմ անկեղծ եղի։ Գիտես ինչ է ասել։ Ասել է փրկվելու շանսերը 50-ից ցածր են։ նրանք միշտ էլ այդպես են ասում։ Ապահովագրում են իրենց։ Արմինե ջան, ես իմ վիճակը բոլորիս լավ գիտեմ։ Գորովուրի մացավ ինձանից է նեղանալու։ Չի նեղանա, մենակ դու պիտի խոստանաս, պիտի երդվես, որ երեխուն ոչ մի բան չես ասելու։ Դու ինձ վատ դրության մեջ ես դնում։ Լսի, Արմինե, ես ուզում եմ իմ մնացած ժամանակը երեխուս կողքին անցկացնեմ, ոչ թե հիվանդանոցի սառը պատերի մեջ։ Խնդրում եմ քեզ, այդ հույսը ինձնից մի խլի, հա։ Խոստանում եմ։ Ապրես։ Շնորհակալ եմ։ Ամեն ջան։
Ես ինչ ես տաքսիով, մաշնետուրը։ Մարդային ուղարկել եմ ծաղկացր դա աչի ջերուցումը ստուգի։ Արը լավ ես արել։ Մատքիցս լրիվ թռել էր։ Մեզ մենակ թող։ Ինչ է եղել։ Շավոն ուզում քեզ տենա։ Չասեց ինչի համար։ Թե դու գլխի չես ընկնու։ Բոշը Շավոյի մարդն էր։ Ու գողերը սաղ կուրս են, որ Բոշը Մոսկվա չի եղել, ու ընդհանրապես Հայաստանից դուրս չի եկել։ Իրանք իմ տան ոչ մի բան չունեն, բա։ Այդ մենք չգիտենք ունեն թե չունեն։ Մեզ ոչ մարդ է տեսել, ոչ լսել է, ոչ էլ կուրսի է այս թեմայից։ Բայց սաղ կուրս են, որ դու Բոշը թեմա եք ունեցել իրար հետ։ Մեղը եղել է, հետո ինչ։ Այդ ոչ մի բան չի նշանակում։ Այդ քո համար ոչ մի բան չի նշանակում։ Ու հերիքալ լեզվի տասարա։ Ես ինչ եմ ասում։ Ընդ է կարող է քեզ տարբեր հարցեր տան։ Ուզենակ կապնեն, գիլդիմ սարքեն, բայց դու քեզ սառն ես պահում։ Ոչ մի բան ոչ տեսել ես, ոչ լսել ես եղավ։ Նա Մեկ հասկացի, ես շատ լուրջ պահա։ Դրանք են մարդիկ չեն, որ տնենք։ Չորով մեր ուզածը անենք։ Ստեղ սառնապետ դատել, մաքուր գլխով։ Ես քեզ հասկացա։ Հավ նստի մաշտեն։ Տղեկն եմ ուզում գային քեզ տեսության, Թորգոմ ջան։ Հիմա չէ։ Ուզում եմ կարոտը սառնեմ ընտանիքիցս։ Թող մնա հետո։ Լավ։ Ասա Գորջան։ Թորգոմ ջան, բարի օր, չխանգարեցի։ Չէ, ցավը տանը, ոնց ես, նորմալ է ամեն ինչ։ Այդքան էլ չէ։ Նանն է կորել։ Ինձ մանրամասներ են պետք։ Սակոյի ծաղկաձորում են եղել։ Հետո նանն բարձացել է համար ու դրանից հետո ոչ ոք իրան չի տեսել։ Ինչքան ժամանակավոր չկա։ Մոտ 4-5 ժամ։ Այդ քիչ է ինչ-որ եզրակացություն անելու համար։ Համաձայն եմ, բայց Սակոն ասում է, որ վստահ է Բեկի մատխառն է այս ամեն ինչի մեջ։ Դու անձամբ ես հանդիպել խոսացել այդ ջահելի հետ։ Ինչ ես մտածում, նա ընդունակ էր դրան։ Առաջ կասեի չէ։ Բայց հիմա չգիտեմ։ Մանավանդ որ Զորոն էլ ասում է, որ այդ գադեն ամեն ինչի ընդունակ է։ Հիմա պետք չի շուխուր անենք, քանի ձեռներս ոչ մի բան չունենք։ Բայց ես կասեմ Զորոյին, թող հետաքրքրվի։ Ես հասկացա քեզ։ Կապի մեջ եղի հետս, զանգի հենց նորություն եղավ։ Անպայման։ Դու ամեն ինչ լսեցիր։ Լավ կզբաղվեմ այդ հարցով, Թորգոմ ջան։ Ամեն ինչ շատ զգուշ է պետք անել։ Եթե նանեն իրոք այդ անասունի մոտ է, դա կարա կտրուկ քայլերի գնա։ Եթե հասկանա, որ պոչին նստած ենք։ Լավ։ Իմ խաղաղ երեկոն է հիմա մեղմալույս և տխուր և անուր քեզ երբեք սիծը չի մոռանա իմ մախուր առաջին իմ անուր
գոնե հիմա մեղմալուշ եւ տխուր եւ անուշ քեզ երբեք սիրտը չի մոռանա իմ քնքուշ առաջին իմ անուշ տարիներ կսահեն կմեռեն երազներ բոլոր քո պատկեր անես կպահեմ օրերում անհասած ու մոլոր տարիներ կսահեն կմեռեն երազները բոլոր քո անունը հավեր կպահեմ օրերում անհաստատ ու մոլոր Եվ տանջանք և եղում և թախից սևորեր եզեր շատ կտեսնեմ քո անունը հավերժ կպահեմ սուտ կյանքի և դառը մահուդեմ ախ և տանջանք և եղում և թախից սևորեր եզեր շատ կտեսնեմ քո պատկերը անես կպահեմ սուտ կյանքի և դառը մահուդ է տարիներ կսահեն ախ մեռեն երազները բոլոր քո անունը հավերժ կպահեմ սուտ կյանքի և դառը մահուդ է տարիներ կսահեն ախ կմեռնեն երազները բոլոր քո անունը հավերժ